Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Նորայր Նորիկյանը իր Facebook-յան էջում գրում է. Նիկոլ Փաշինյանի վերջին ելույթից հետո լրիվ սթափվեցի։ Հայաստանի վարչապետը խոստովանում է, որ կառավարության և հասարակության միջև կա հոգեբանական պրոբլեմ։ Վարչապետն արձանագրում է, որ կառավարությունն իր ծագումնաբանությամբ համաճարակից խուսափելու կանոնները պարտադրելու առումով ունի ինչ-որ հոգեբանական կից, որը չի կարողանում անցնել։ Ըստ նրա մենք բոլորս ենք այս կառավարությունը ձևավորել և մի ընտանիք ենք։ Եվ եթե ընտանիքի մի անդամը պետք է տուբին կաներով առողջություն պարտադրի մյուս հատվածին, ուրեմն սա լուրջ հոգեբանական կից է ու դժվարացնում է իր գործը։ Ես միշտ կողմնակից եմ եղել առավել կոշտ ու կտրուկ միջոցների, ընդգծելով, որ եթե հայտարարված է արտակարգ դրություն, ուրեմն իշխանությունը պարտավոր է դրսևորել արտակարգ դրությանը համահունչ և համարժեք խստություն, հարկ եղած դեպքում նաև կոշտ միջոցների կիրառմամբ ապահովել արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշման դրույթների իրականացումը։ Այս հրապարակման տակ կտեղադրեմ իմ նախորդ հրապարակումները։ Նիկոլ, կառավարության այսպիսի փափուկ քաղաքականությունը ինչ որտեղ ծնողասպան գործունեություն է, ինչպես ուզում ես գնահատի, սա է մեր հասարակությունը։ Այսօր մահանում են իմ հարևանի, իմ ընկերոջ, իմ հեռու ազգականի ծնողները, որի համար արդեն իսկ յուրաքանչյուրիս մեղքի բաժինը կա։ Վաղն այս ողբերգությունը կարող է հասնել իմ ու քո ծնողին, և ինքներս չկարողանանք երբևէ մեզ ներել։ Նիկոլ, արի ծնողասպան չդառնանք, արի փրկենք թե նրանց, թե երկիրը։ Ես պատրաստ եմ պաշտպանել քո կառավարության հստակ դիրքորոշումն ու իրական քայլերը և հրապարակայնորեն մարդկանց բացատրել, որ անհրաժեշտության դեպքում այո, տուբինկաների համաչափ և օրենքով գործադրումը մեր ծնողներին փրկելու շանս է։ Վստահ եմ, Հայաստանի գիտակից բոլոր քաղաքացիները ըմբռնումով կմոտենան կառավարության իրական ջանքերին, որոնք ուղղված են մարդկանց կյանքերը փրկելուն։ Հիմա փափուկ լինելու ժամանակը չէ, հիմա հոգեբանական շեմը հաղթահարելու ժամանակն է, հանուն բոլորիս ծնողների, սթափվել է պետք։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, նոր տեսակի, նոր տիպի կորոնավիրուսի համաճարակի հետ կապված իրավիճակը մեր երկրում շարունակում է ահագնանալ ցավոք սրտի։ Երեկ մենք արձանագրել ենք 517 նոր դեպք, և հիմնական խնդիրը, հարցը, որ ծագում է, հետևյալն է. ինչու է այս ամենը մեզ հետ տեղի ունենում։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել, որ մեր հիմնական պրոբլեմը հակահամաճարակային կանոնների պահպանումն է և այդ կանոնների պահպանման որակը, և մենք ունենք համոզվածություն, որ այդ կանոնների պահպանումը կբերի կորոնավիրուսով դեպքերի թվի անկման, նվազման և ընդհուպ զրոյացման։ Այդ կանոնները պարզ են, դրանք շարադրված են պարետատան որոշումների մեջ։ Բայց ես ուզում եմ այս իրավիճակի շատ ավելի ընդհանուր քաղաքական կոնտեքստի մասին խոսել, որովհետև մեր իշխանության ծագումնաբանությունը ըստ էության աշխատում է հենց մեր դեմ այս իրավիճակում, ինչու։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականի իրադարձություններից հետո վախի մթնոլորտը ըստ էության չեզոքացել է, զրոյացել է, բայց դրա փոխարեն ցավոք սրտի օրինապահության մթնոլորտը դեռ պատշաճ աստիճանի և մակարդակի չի հասել։ Եվ ըստ էության մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ օրինակ կանոնների խախտումների արձանագրման որակի և կոշտության հետ էլ պրոբլեմ ունենք, և ես բերեմ մի օրինակ, ասենք օրինակ առևտրի վայրում, երբ որ կանոնների խախտում է արձանագրում և որոշում է կայացվում
այդ վայրը փակել, որը ենթադրաբար վարակի տարածման շատ լուրջ աղբյուր է, եւ հաջորդ պահին գալիս են փաստարկներ, որ այ օրինակ այս վայրում առևտուրը դադարեցնելու դեպքում առևտուր անողների գնած մթերքը կփչանա եւ նրանք տնտեսական վնասներ կգրեն, եւ այստեղ փաստարկների շարքը սկսում է աշխատել, եւ ըստ էության մենք գործ ունենք կանոնների պահպանման հետ կապված վարչարարության կոշտության պակասության հետ։ Եվ այս ամեն ինչը նաև սրվում է երկրում հաստատված այն մտնոլորտով, որ եթե ենթադրենք վարունգի կամ պամիդորի կամ որևէ այլ վաճառքի կետ շատ չոր կերպով փակվի, իհայտ կգան մեկնաբանություններ, որ ըստ ամենայնի երկրի վարչապետը որոշել է կամ պոմիդորի կամ կանաչի կամ չգիտեմ կոշիկի առևտրի մենաշնոր հաստատել, եւ այս ամենի արդյունքում ստանում ենք այս իրավիճակը։ Այսօր կեսօրին ես պարետատան նիստ եմ հրավիրել նորից, եւ ընդգծել եմ, որ հակահամաճարակային կանոնները պետք է պահպանվեն, եւ հետեւենք մենք հակահամաճարակային կանոններին ամենակոշտ եւ ամենաչոր ձևով, ըստ էության հաշվի չառնելով ոչ մի փաստարկ, որովհետեւ այդ վարչական կամ այլ հարկադրանքի միջոցների ենթարկվող մեր քաղաքացիները պետք է նախապես մտածեն այդ իրավիճակի մասին։ Եթե որևէ մեկը սննդամթերք է վաճառում կամ կազմակերպում է սննդամթերքի վաճառք, ուրեմն նախապես պիտի մտածի, որ այդ վաճառքը պետք է կազմակերպի պարետատան սահմանած կանոններով, որպեսզի խուսափի այդ մթերքի վաճառքը հետագայում արգելելու եւ դրա փչանալու տնտեսական վնասներից եւ բիզնես ռիսկերից։ Ըստ էության մենք այսօր կանգնած ենք հետեւյալ հանգրվանի առաջ, կամ այն փաստի բերումով, որ կանոնները չեն պաշտպանվում, մենք գնում ենք նորից համատարած արգելափակումների, զուգորդելով դրանք պարետային ժամով եւ այլն եւ այդպես շարունակ, երկիրը ենթարկելով նոր տնտեսական եւ սոցիալական ցնցումների, կամ մենք միասին իրար հետ համագործածված կառավարություն, հասարակական հատված, քաղաքացիներ իրար հետ համագործակցելով հսկողության տակ ենք առնում այս իրավիճակը եւ շատ արագ արձանագրում արդյունքներ։ Սա է մեր ընտրությունը։ Ես ուզում եմ ասել, որ մեզնից յուրաքանչյուրը պետք է դիրքորոշում արտահայտի մեր հետագա անելիքների վերաբերյալ, բայց իմ դիրքորոշումը մեկն է, որ անկախ ամեն ինչից, անկախ այս երկու սցենարներից, պետք է հսկողությունը համաճարակային կանոնների նկատմամբ կատարվի ամենախիստ ձևով, ամենաչոր կերպով, հաշվի չառնելով ոչ մի սենտիմենտ, հաշվի չառնելով ոչ մի փաստարկ, հաշվի չառնելով ոչ մի զգացմունքային պահ։ Եվ սա է եղել իմ հրահանգը իրավապահ մարմիններից, եւ ես խստորեն հետեւելու եմ այդ հրահանգի իրականացմանը, իսկ այդ հրահանգի չիրականացումը կամ անորակ իրականացումը բերելու է իր հետ կոնկրետ հետևանքների։ Եվ այս առումով մենք ընդամենը օրեր ունենք, 1-2-3 օր ունենք, որպեսզի երկրում այս առումով որակական իրավիճակ փոխենք։ Քանի որ մեր ընտանիքը նաև գիտեք, որ ախտորոշվել ենք դրական, ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք շարունակում ենք մեկուսացած մնալ վարչապետի կեցավայրում, եւ մեր բոլորի ինքնազգացողությունը լավն է։ Մենք ըստ էության ընտանիքի 5 անդամներից ոչ մեկը չունի որևէ շոշափելի վառ արտահայտված ախտանիշ, բայց ամեն դեպքում պետք է սպասենք, տեսնենք մեր առողջական վիճակը, վիրուսի զարգացումը ինչպես է տեղի ունենում։ Ես շարունակում եմ լիարժեք, այսինքն այնքանով, որքանով հնարավոր է լիարժեք աշխատել։ Իմ աշխատանքային գրաֆիկից այս պահի դրությամբ դուրս են մնացել առայժմ միայն ընդունելությունները, երբ որ ես առանձին պաշտոնյաների կամ քաղաքացիների ընդունում եմ ամենատարբեր հարցերով։ Մնացածը իրականացնում եմ լիարժեք, այսօր մի քանի խորհրդակցություններ ենք իրականացրել, եւ վաղը նույնպես կաշխատեմ այս ռեժիմով, այսինքն եթե հանկարծ սրացում չլինի առողջական վիճակի, նույն ռեժիմով, նախկին ռեժիմով կշարունակեմ աշխատել։ Այժմ ես ուզում եմ ձայնը տալ հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրեն Արտավ Ազդվանյանին։ Պարոն Վանյան, ես ուզում եմ, որ դուք հաստատեք, որ սահմանված կանոնները իրոք համարժեք են իրավիճակին կամ հերքեք, բայց մենք քանի որ քննարկել ենք, եւ երկրորդը նկարագրեք, թե կանոնների չպահպանումը ինչպես է բերում
վարակի ալիքի մեծացման, խնդրեմ։ Եվ կոնկրետ այսօր նաև քննարկել ենք հանրային սննդի օբյեկտների հետ կապված, շուկաների հետ կապված, նաև տեսանք, որ հունիսի 1-ի կապակցությամբ ինչ որ անհեթեթ միջոցառում, անհեթեթ կներեք համաճարակային իրավիճակի բերումով, անցած տարի ոչ միայն անհեթեթ չէր, այլև մի բան էլ ողջունել է։ Ես խնդրում եմ, որ նպատակ ունենանք մարդկանց ներկայացնել, թե ինչն է պատճառը, որ ի վերջո այսպիսի թվեր ենք մեր մոտ արձանագրում, համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր համաճարակային իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում մնում է խիստ լարված կորոնավիրուսի հիվանդության առումով։ Մի փոքր վերլուծություն կուզեի բերել, որ մարտ ամսին, եթե համեմատում ենք ապրիլ ամսվա արձանագրված դեպքերին, ապա մենք ունենում ենք 3 անգամ դեպքերի թվի բարձրացում։ Սա խոսում է այն մասին, որ դեռևս գործում են սահմանափակումները և շփումները բավականին քիչ էին և հնարավորություն կար որոշակի վերահսկելի դարձնել կորոնավիրուսով հիվանդության տարածումը։ Սակայն ինչ վերաբերվում է մայիս ամսվան, ապա նույն մարտ ամսվա համեմատությամբ մենք ունենք 13 անգամ բարձրացում։ Սա բավականին լուրջ աճ է արձանագրվել, որն էլ հենց խոսում է այն մասին, որ մեր մոտ սահմանափակումների վերացումից հետո հստակ գնաց մարդկանց կուտակումներ, մեծ թվով շփումներ և որն է վկայում է այսօրվա մեր թվերը։ Այս առումով ես կուզեի հորդորել և խնդրել մեր բնակչությանը, որպեսզի պահպանեն մեր կողմից սահմանված կանոնները։ Առաջին խնդրանքս նա է, որ հնարավորինս զերծ մնալ և չմասնակցել հանդիսություններին, դա կլինի հարսանյաց հանդիսություն, դա կլինի ծնունդ, գնունք և այլ հանդիսություններ, հնարավորինս զերծ մնալ, անգամ անհրաժեշտության դեպքում անցկացնել բավականին քիչ թվով մարդկանցով, եթե հնարավոր է բացօթյա և պահպանելով իհարկե կանոնները, սոցիալական հեռավորությունը, դիմակ կրելու և իհարկե ձեռքերի հիգիենան։ Շատ կարևոր հանգամանք է վերջի վերլուծությունները ցույց են տալիս, որ հատկապես պետք է զերծ մնալ մասնակցելուց հոգեհանգիստների արարողությանը, թաղման արարողությանը, քանի որ մեր մի քանի վերջի դեպքերը ցույց տվեցին, որ ունեցանք ուղղակիորեն բռնկումներ այս արարողությունների մարդկանց, մեծ թվով մարդկանց մասնակցելու առումով։ Եվ ես հորդորում եմ ուղղակի զերծ մնալ հնարավորության սահմաններում նման արարողություններին մասնակցելը։ Կարևոր խնդիրներից մեկը բակերում, հատկապես երեկոյան ժամերին մարդկանց կուտակումներն է։ Կանոնները չպահպանելով մարդիկ շփում են և դրանով իսկ վարակը ուղղակիորեն շատ արագ տարածվում է, չգիտակցելով, որ դիմացինը անախտանիշ է, հիվանդ է և դրանով իսկ վարակի տարածումը ավելի արագացնում են։ Ամենակարևոր հորդորներից մեկը դա ուխտագնացությունն է, մարդկանց, որոնք այսօր մասնակցում են ուխտագնացություններին։ Ես ուղղակի հորդորում եմ չմասնակցել նման միջոցառումներին, քանի որ վերլուծությունը ցույց է տալի, որ հնարավոր չէ ուխտագնացության ժամանակ պահպանել կանոնները, պահպանել սոցիալական հեռավորությունը, և սա նույնպես մեծաթիվ մարդկանց մոտ կուտակումներ է առաջացնում և վարակի տարածումը նույնպես արագացնում։ Ես հորդորում եմ նաև մարդկանց անգամ խանութներից օգտվելուց միայն օգտվել խիստ անհրաժեշտության դեպքում, այն է սննդամթեր գնելուց։ Հորդորում եմ հնարավորության սահմաններում անգամ զբոսնելուց, եթե տեսնում եք բազմամարդ այգիներ են, ապա այդտեղ նույնպես խուսափել զբոսնելուց։ Այսինքն, այս հորդորները հիմնականում վերաբերվում են այն մասին, որ շփումները մենք ինքներս պետք է նվազեցնենք։ Եթե մենք չենք նվազեցնում շփումները, ունենում ենք այն, ինչ այսօր արձանագրվում է և տալիս է մեզ դեպքերի թիվը։ Եվ այս առումով կխնդրեմ և կփորձեմ ամփոփելով իմ խոսքը, մենք բոլորս հիշենք, որ յուրաքանչյուր հիվանդ, յուրաքանչյուր մահվան ելքով անձինք, որոնք ինչքան էլ մեզ համար դա դժվար է արտասանել, բայց այսօր ունենք նաև մահվան դեպքերի աճ,
բոլորը թող հիշեն, որ դրանք այդ անձիկ կարող են լինել իրենց ընկերները, իրենց բարեկամները, իրենց հարազատները։ Դրա համար յուրաքանչյուրս մեր մեջ պետք է բարձրացնենք պատասխանատվությունը եւ պահպանենք իրոք կառավարության պարետատան կողմից սահմանված կանոնները։ Եվ այդ կանոնները պահպանելով ես վստահեցնում եմ, որ մենք կարող ենք դիմակայել այս նոր մարտահրավերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Վանյան, այժմ ես խոսքը ուզում եմ փոխանցեմ Այրվածքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Գևորգ Սիմոնյանին, ով ժամանակավորապես գործողվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն որպես ինֆեկցիոն մասնաճյուղի կառավարիչ եւ պարոն Սիմոնյան, հիմա տեսեք, ես էլ կորոնավիրուսով վարակված լինելով կանգնած եմ այստեղ կարծես բավականին առույգ Եվ խնդիրն այն է, որ ըստ էության մեզանում հիվանդության վտանգավորության գնահատականը հանրային պատշաճ մակարդակի վրա չէ։ Եվ մարդիկ ուղղակի լրջությունը պատշաճ ձևով չեն գնահատում։ Ես խնդրում եմ նկարագրեք այն դեպքը, երբ որ մարդը սովորական վիճակից հարցում է արդեն մահամերձ վիճակի եւ ընդհուպ մենք ունենում ենք արդեն ունենք ...157 մահ առնվազն կորոնավիրուսից, այսինքն որպեսզի մեր հայրենակիցների համար հասկանալի լինի, որ վիրուսի արդյունքում կարելի է սովորական աշխատանքային վիճակից շատ արագ հասնել անգիտակից վիճակի եւ հասնել մահամերձության։ Համեցեք։ Հարգելի քաղաքացիներ, մինչեւ պարոն վարչապետի նշած դեպքերին անդրադառնալը կցանկանամ բազմիցս ասված, բայց եւս մեկ անգամ կցանկանամ նշել այն քաղաքացիների խումբը, ովքեր գտնվում են ռիսկային բարձր խմբերում։ Այդպիսիք են տարեցները, սիրտանոթային, էնդոկրին, լյարդ երիկամային եւ համակարգային հիվանդություններ ունեցող քաղաքացիները։ Պարոն վարչապետի ասացի համատեքստում կցանկանամ պատմել կիսվել մեկ պացիենտի հետ պատահած դեպքով, ով Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն ինֆեկցիոն մասնաճյուղ տեղափոխվել էր դեռևս ապրիլի 13-ին, մինչ այդ նա ուշ էր դիմել բուժօգնության, պարզապես մեկ շաբաթ ուշ էր դիմել բուժօգնության եւ արդեն մեզ մոտ տեղափոխվել էր երկկողմանի ծառայներ թոքաբորբով։ Ապրիլի 15-ից վերջինս գտնվում է թոքերի արհեստական օդափոխության սարքին միացված, մինչ օրս մոտավորապես 50 օրից ավել միացված է թոքերի արհեստական օդափոխման սարքին։ Բուժաշխատողները անում են հնարավոր ամենը եւ անհնար ամենը վերջինիս կյանքը փրկելու համար։ Խոսելով բուժաշխատողների մասին, ուզում եմ ասել, որ բուժաշխատողները արդեն մոտ 3 ամիս է աշխատում են գերլարված եւ ծանր ստրեսային պայմաններում եւ քաղաքացիների կողմից անպատասխանատու վարքի շարունակաբար ցուցաբերումը վերջիվերջո բերելու է բուժաշխատողների հյուծմանը եւ հիասթափեցնելու է նրանց։ Ամբողջացնելով նաեւ ուզում եմ ասել, որ ցավալի է, որ մինչ օրս կան մարդիկ, խմբեր, ովքեր չեն հավատում հիվանդության գոյությանը կամ անլուրջ են վերաբերվում ստեղծված իրավիճակին երկրում։ Մինչդեռ մենք բոլորս բուժաշխատողներս ամեն օր ականատեսն ենք լինում բազմաթիվ մահերի, ողբերգությունների, մահանում են մարդիկ, քաղաքացիներ, ընտանիքներ երբեմն։ Այսքանը։ Ես ուզում եմ արձանագրել, որ ըստ էության առողջապահության համակարգը մեր առաջ անընդհատ այդ խնդիրը դնում է, որ պետքա օր առաջ գնալ համընդհանուր սահմանափակումների եւ այդ հարցը պարետատան գրեթե ամենօրյա ռեժիմով քննարկվում է, բայց ինչու՞ է խնդիրը, հարգելի հայրենակիցներ։ Խնդիրը հետեւյալն է, որ մենք արդեն այդ սահմանափակումների շրջանը տեսել ենք եւ տեսել ենք, որ այդ սահմանափակումների շրջանը բերում է շատ լուրջ, գրեթե աղետալի տնտեսական հետևանքների, գրեթե աղետալի սոցիալական հետևանքների։ Մենք ըստ էության 100 միլիարդ դրամ տնտեսական եւ սոցիալական աջակցության հնարավորություններ ենք ստեցել նախորդ շրջանում, բայց նաեւ պետք է հասկանալ, որ պետության
հնարավորությունները անսահմանափակ չեն եւ մենք կարող ենք այդ նորից փակվելու արդյունքում հայտնվել այնպիսի տնտեսական ճգնաժամի առաջ, որ երկար տարիներ չկարողանան հաղթահարել։ Սա իսկապես օրհասական եւ պատասխանատու պահ է, որը մեզնից յուրաքանչյուրից պահանջում է առանձնահատուկ պատասխանատվություն, բայց մյուս կողմից իրավապահ մարմինների վրա է դրվում առանձնակի պատասխանատվություն, որոնք պիտի ի վիճակի լինեն բավարար կոշտություն եւ չորություն ցուցաբերել այս իրավիճակը կարգավորելու եւ կարգապահական կանոնները, հակահամաճարակային կանոնները պարտադրելու համար բոլոր այն դեպքերում, երբ որ դրանք կամավոր չեն պահպանվում։ Հիմա ես հարցերի կպատասխանեմ։ Առաջին հարցը Հանրային երկրորդ հեռուստաընկերությունից Արմինե Թամրազյանը հարցնում է. Հուլիսից Վրաստանը վերաբացում է սահմանները զբոսաշրջիկների համար, բայց Հայաստանից հյուրեր չեն պատրաստում ընդունել, որովհետև մեր երկիրը կորոնավիրուսի տարածման առումով կանաչ գոտում չէ։ Պարետը նախորդին հայտարարեց, որ հավանաբար հուլիսից կվերաբացվի օթային հաղորդակցությունն աշխարհի հետ։ Կան այլ տեղեկություններ, թե էլ որ երկիր հայերի մուտքը արգելված կլինի։ Խոսքը ամռան ամիսների մասին է։ Դա կախված է համաճարակային իրավիճակից։ Մենք ինքներս էլ համաճարակային իրավիճակի հետ կապված փակել ենք շատ երկրներից մուտքը դեպի մեր երկիր, եւ տրամաբանական է, որ այս համաճարակային իրավիճակում այլ զարգացումներ չեն կարող լինել, որովհետեւ ամեն երկիր իր կանոնը ունի, բայց մյուս կողմից մեզ էլ ընդհանուր առմամբ պետք է հետաքրքրի մեր երկրի համաճարակային իրավիճակը, որովհետև եթե խոսքը զբոսաշրջության մասին է, Հայաստանի Հանրապետությունում ներքին զբոսաշրջության շատ մեծ պոտենցիալ կա, նախորդ տարի 41% աճ ենք ունեցել, դժգոհ չենք լինի, եթե այս տարի 150% աճ ունենանք, պարզապես պետք է համաճարակային իրավիճակը շատ խիստ վերահսկվի և հսկողության տակ առնի։ Երկրորդը առաջին AM լրատվական կայքից Արտակ Եղիազարյանը հարցնում է. Պարոն վարչապետ, այսօր գրանցվել է վարակվածների թվի ռեկորդային ցուցանիշ։ Արդյոք ժամանակը չէ ավելի խիստ միջոցառումների դիմել վարակի տարածումը կանխելու համար։ Կրկին խոսվում է նոր կարանտինի անցնելու հնարավորության մասին։ Ունենք չափումներ, արդյոք նախորդը արդարացված էր, ինչ տվեց նախորդ կարանտինը, որքանով իշխանությունը կարողացավ պատրաստվել կորոնավիրուսի թվաքանակի աճին։ Նո, արդեն կա պարզ վիճակագրություն, մենք հիվանդանոցային տեղերի շատ հսկայական ծավալում ենք իրականացրել, միայն 5 անգամ ավելացել են հիվանդանոցային այն տեղերը, որոնք կարող են սպասարկել կորոնավիրուսով հիվանդներին։ Ինչ վերաբերում է խիստ ռեժիմի անցնելու, ըստ էության դե յուրե շատ խիստ ռեժիմի այսօր սահմանված երկրում, խնդիրը դե ֆակտոյի մեջ է։ Եվ ելի ասում եմ, այստեղ մեր հոգեբանական, մեր կառավարության եւ հանրություն կառավարություն հարաբերությունների մեջ հոգեբանական շատ լուրջ բան կա, պրոբլեմ կա, որովհետեւ այնուամենայնիվ, ըստ ամենայնի, մեր կառավարությունը իր ծագումնաբանությամբ այդ հակահամաճարակային կանոնները պարտադրելու առումով ունի ինչ-որ հոգեբանական գիծ, որը չի կարողանում անցնել, որովհետեւ մենք ըստ էության բոլորով ենք այսօր կառավարություն, բոլորով ենք կառավարություն ձևավորել։ Մենք ասել ենք, որ մենք մի ընտանիք ենք, եւ եթե հետեւաբար ընտանիքի մի հատվածը կներեք արտահայտությանը, պետքա դուբինկաներով առողջություն պարտադրի մյուս հատվածին, սա մեզ համար շատ լուրջ հոգեբանական շեմ է, հոգեբանական գիծ է, եւ սա ամենամեծ պրոբլեմն է, որ տեղի է ունենում։ Ես էլի եմ ասում, երկրում վախի մթնոլորտը վերացած է, այսինքն վախի մթնոլորտ չկա, բայց նաեւ մենք մեր փոխադարձ իրար իրավունքների նկատմամբ հարգանքը չենք բերել պատշաճ մակարդակի։ Եվ այստեղ այո, ժամանակը վաղուց է անցել, որ գնանք շատ խիստ միջոցների։ Եվ ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, իրավապահ մարմինները պիտի ապացուցեն, որ պատրաստ են ի վիճակի են իրականացնել իրավիճակին համարժեք խիստ եւ խստագույն միջոցներ հակահամաճարակային կանոնները պարտադրելու համար այն տեղերում, որտեղ դա հրաժեշտ է։ Շնորհակալություն այսքանը։ Ես էլի ուզում եմ այնուամենայնիվ ընդգծել կրկին, որ մեր առողջապահական համակարգը իսկապես շատ լարված է աշխատում, եւ էլի գիտեք, շատ են ասում շնորհակալություն բժիշկներին, շնորհակալություն բժիշկներին, բայց եկեք ոչ թե ասենք շնորհակալություն բժիշկներին, այլ ցույց տանք մեր վարքագծով մեր գնահատանքը այդ մարդկանց նկատմամբ, որոնց չարչարանքը ի վերջո պետք է բերի կոնկրետ արդյունքները, եւ դա կախված է մեզնից։ Շնորհակալ եմ
պահպանեք հակահամաճարակային կանոնները, այսքանը։